Փառք Տիրոջես հրաշալի օրվա համար։ Слава Богу за этот чудесный день. Փառք Աստծուն, որ ամեն տեղ կա Տիրոջ ժողովուրդը, կա Տիրոջ տունը եւ կա Տերը։ Слава Богу, что везде есть Божий народ, Божий дом и есть Господь. Սիրելի քույրեր, այսօր ես կուզենամ ցես հետ կիսվել մի հոգևոր մարդու կյանքի պատմությունից, Возлюбленные братья и сестры, хочу сегодня с вами поделиться об истории одного человека. հոգևոր ընտանիքում ծնվելը, հոգևոր ընտանիքում լինելը հրաշալի է, Рождаться в духовной семье и расти там – это прекрасно. բայց բավարար չի։ Но этого недостаточно. Հոգևոր առաջնորդ, հոգևոր ծնողներ ունենալ լավ բան է, Хорошо иметь духовных предводителей и верующих родителей, բայց բավարար չի։ но этого недостаточно. Ինչու՞։ Почему? Հակոբը ծնվել էր Իսահակի ընտանիքում, Иаков родился в семье Исаака. ուներ հրաշալի պապ։ У него был прекрасный дед. Իր հայրը պատմած կլիներ Հակոբին իր պապի հավատքի հերոսությունները։ Его отец по-любому рассказывал ему об героичестве веры его дедушки. Հակոբը իրեն լավ էր զգում, Иаков чувствовал себя хорошо. բայց այդ ամենը պապի հերոսություններն էին։ Но это все было героизм его деда. Հակոբը գիտեր իր հոր Իսահակի օրհնությունները եւ հերոսությունները հավատքի, Иаков знал благословение и героизм своего отца, բայց դա իրանը չէր։ но это было не его. Եվ մի օր И в один день Հակոբը հորից օրհնություն ստանալուց հետո Иаков после получения благословения отца հասկացավ, որ ինքը լուրջ խնդիրներ ունի понял, что у него есть серьезные проблемы օտարների հետ չէ։ не с чужими. Իր դժվարությունները, իր խնդիրները իր եղբոր հետ է։ Его трудности и проблемы были с его родным братом. Սա ինչ որ բան ասում է մեզ։ Это что-то нам говорит. Եթե Աստված օրհնում է մեզ, Если Господь нас благословляет, պետք է պատրաստ լինենք։ значит, мы должны быть готовы. Ուրիշը չէ։ Это не чужой человек. Սաղմոսներից մեկում ասվածն է. В одном из псалмов написано: Իմ եղբայր, իմ հարազատ, мой брат, мой родной. որ մենք միասին անուշ զրուցում էինք Мы с тобой прекрасно, сладко разговаривали, общались, Տիրոջ տուն էինք գնում ходили вместе в Дом Божий. եւ դու պետք է ճշնամանայիր, ոտք վերցնեիր ինձ։ И ты должен был противиться мне и стать врагом мне. Հարց, Вопрос. բայլով, А кто еще? ուրեմն երբ որ օրհնություն ենք ուզում, Когда мы хотим благословения, նաեւ մենք պետքա գիտակցենք, որ կա երկրորդը также мы должны осознать, что есть и второе. խնդիրներ, Проблемы, դժվարություններ, трудности. բայց Но, երբ գալիս է նա, когда приходит он, ոչ մի դժվարություն, никакой ոչ трудности մի խնդիր, и никаких проблем. այլևս ուժ չունի։ Больше не имеют над тобой никакой силы. Ծննդոց գրքում գրված է А, 28-րդ գլխում, В 28 главе написано: երբ որ Հակոբը ընտանիքից գնաց, եղբորից փախնում էր, когда Иаков ушел из семьи, он убегал от брата. 10-րդ խոսքից կընթերցեմ, С 10 стиха прочитаем. եւ Հակոբը Բերսաբեից դուրս եկավ եւ գնաց դեպի Խարան։ Եվ մի տեղ հասավ եւ գիշերն այնտեղ մնաց, որովհետեւ արեգակը մար էր մտել։ Եվ այնտեղի քարերից առավ եւ իր գլխի տակ դրավ եւ այնտեղ պարկեց։ Եվ երաս տեսավ։ Եվ ահա մի սանդուղք երկրի վրա դրված եւ նրա գլուխը երկինքն էր դիպչում։ Եվ ահա Աստծո հրեշտակները նրանով վեր էին գնում եւ իջնում։ Եվ ահա Եհովան կանգնած էր նրա վրա եւ ասեց. Ես եմ Եհովան, քո հոր Աբրահամի Աստվածը եւ Իսահակի Աստվածը։
Այդ երկիրը, որի վրա պարկած ես, ես քեզ եմ տալու, եւ քո սերունդին, եւ քո սերունդը երկրի ավազի չափ կլինի, եւ կտարածվի դեպի արևմուտք եւ արևելք, եւ դեպի հյուսիս եւ հարավ, եւ քեզանով կորթնվին երկրի բոլոր ազգերը, եւ քո սերունդովը, եւ ահա ես քեզ հետ եմ, ամեն տեղ ուր որ գնաս քեզ կպահեմ, եւ քեզ այս երկիրը կդարձնեմ, որովհետև քեզ չեմ թողնի, մինչև որ կատարեմ այն, ինչ որ քեզ ասել եմ։ Иаков же вышел из Версавии и пошел в Харран. И пришел на одно место и остался там ночевать, потому что зашло солнце. И взял один из камней того места и положил себе изголовьем и лег на этом месте. И увидел во сне, вот лестница стоит на земле, а верх ее касается неба. И вот ангелы Божии сходят и не сходят по ней. И вот Господь стоит на ней и говорит: «Я Господь Бог Авраама, отца твоего, и Бог Исаака. Землю, на которой ты лежишь, я дам тебе и потомству твоему. И будет потомство твое, как песок земной, и распространишься к морю, и к востоку, и к северу, и к полудню, и благословятся в тебе и в семени твоем все племена земные. И вот я с тобою и сохраню тебя везде, куда ты не пойдешь. Возвращу тебя в сию землю, ибо я не оставлю тебя, доколе не исполню того, что я сказал тебе». Հակոբը օրհնված լինելով պետք է որ ավելի հաջողություններ ունենար, Иаков, будучи благословенным, он должен был иметь больший успех. բայց ոնց որ թե հակառակն է, Но վախի մեջ է, будто все наоборот получилось. փախուստի մեջ։ Он был в бегах. Հակոբը զրկված էր հայրական պաշտպանությունից, Иаков был лишен защиты отца. այլևս տանը չէ, Он больше не дома. հոր պաշտպանությունը չկա, Защиты отца над ним нет. մայրը որ իրեն շատ էր սիրում, Мать, которая его сильно любила, այլևս մայրական գուրգուրանքը չկա, у него больше нету вот этой материнской заботы. մամաները ընդհանրապես սովոր են, չէ, քնելուց առաջ գնում են, նայում են իրենց երեխեքին, եթե բաց են, վերմակով ծածկում են, Мама же любит, когда все дети ложатся спать, а она идет потихонечку и смотрит. Если немного открылись, она одеяло быстренько вот так вот накрывает и подтыкает еще. Հակոբը հիմա փախուստի մեջ է Иаков был в бегах եւ մայրական այս գուրգուրանքից զուրկ չկա, и лишенный материнской заботы. Нету больше этой заботы. բայց չմոռանանք, որ Հակոբը օրհնված մարդ էր, հայրը օրհնել էր իրան, Но не будем забывать, что он был благословенным человеком, потому что отец благословил его. օրհնությունից անմիջապես հետո զրկվեց հայրական պաշտպանությունից եւ մայրական գուրգուրանքից, Непосредственно после благословения он лишился защиты отца и заботы матери. եւ ամենակարևորը զրկվեց И самое главное, եղբայրական ընկերակցությունից, он лишился братских отношений. ոնց որ թե ամեն բան սկսեց հակառակ լինել, Как будто все пошло наоборот, наперекосяк. եւ ահա այնտեղ որտեղ որ նա գտնվում էր, Սուրբ Գիրքն ասում է, որ գիշեր էր, И мы видим, что то время, где он находился, это была ночь. գիշերը ներկայացնում է կյանքի դժվարությունները, նեղությունները, Ночь представляет трудности и сложности нашей жизни. Հակոբը մարդ էր եւ կարող էր մտածել, որ ինչի՞ս էր պետք է այսպեսի օրհնություն, Иаков был человек, и он мог бы подумать, вот зачем мне было такое благословение. ոնց որ այնպես ավելի հարմար էր, Тогда же было лучше, удобнее. բայց комфортнее. Աստված այցելեց նրան գիշերով, Но Бог лично посетил его ночью. քաջալերանքով եւ հորդորով, Он ободрил его и утешил. եւ ասեց И сказал: 15 խոսքում, ահա ես քեզ հետ եմ, вот я с тобой. ամեն տեղ որ գնաս,
куда бы ты ни пошел, քեզ կպահեմ я защищу тебя եւ քեզ այս երկիրը կդարձնեմ, и возвращу тебя на эту землю, որովհետեւ քեզ չեմ թողնի։ потому что не оставлю тебя. Կկատարեմ այն ինչ որ քեզ ասել եմ։ Исполню все то, что я обещал тебе. Սիրելիներ, այս համարում 4 կարևոր փաստ կա։ В этом стихе есть 4 важных факта. Եվ կուզեմ որ դու շատ ուշադիր լինես։ И я хочу, чтобы ты был предельно Այն внимателен. 4 փաստը, որ ներկայացնում է Աստված Հակոբին, Эти 4 факта, которые Господь представляет Якову, ոչ մի անգամ չի հնանում։ никогда не теряют срок годности. Ամեն Не Աստծոց стареют. օրհնվածը Всякий благословенный Богом անցնում է այս 4 ուրեմն վիճակների միջով։ проходит через все эти 4 состояния. Առաջինը, Первое. ահա քեզ հետ եմ։ Вот я с тобой. Սա ներկայացնում է Աստծո բարեկամությունը մարդու հետ։ Это представляет Божью близость с человеком. Երկրորդը, քեզ պիտի պահեմ, Второе. Я сохраню тебя. Աստվածային պաշտպանություն։ То есть защита Божья. Քեզ պիտի դարձնեմ, Я возвращу тебя. քեզ պիտի չթողնեմ։ Я не оставлю тебя. Աստվածային առաջնորդություն եւ աստվածային հավատարմություն։ Божественное предводительство и божественная верность. Ուրեմն Սուրբ Գրքն ասում է, քանի երկիրը կա, Писание говорит, доколе есть земля. Ծննդոտ 8:22-ում է ասվում։ Это в 8 главе Бытие, в 28 стихе написано. Սերմ ու հունձք, Семя и жатва. ցուրտ ու տաք, Холод и тепло. ամառ ու ձմեռ, Лето, зима. ցերեկ ու գիշեր, День, ночь. չի դադարի, Не перестанет. չի դադարի։ Не перестанет. Քանի երկիրը կա, Доколе существует земля. քանի դու կաս, Пока ты есть, գիշեր ու ցերեկը լինելու է, день и ночь будут продолжаться. տաքը ու ցուրտը լինելու է։ Тепло и холод будут. Քո ընթացքի մեջ լավը եւ վատը լինելու է։ На протяжении твоей жизни будет и плохое, и хорошее. Բայց ինչպես Տերն ասեց, նա չի թողնի։ Но, как сказал Господь, Он не оставит. Ուրեմն Հակոբը մի քար վերցրեց եւ դրեց իր գլխի տակ գրվածը։ Иаков взял камень и положил под голову свою. Ինձ բախտ է վիճակվել անապատում լինել։ Мне посчастливилось быть в пустыне. Ես 2 տարի ծառայել եմ անապատում։ Я 2 года служил в пустыне. Ցերեկները շատ շոկ է, Днем очень тепло, жарко. շատ։ Բայց երբ որ մութը ընկնում է, Но когда темнеет, ամենահաճելի բանը դա քարն է, որովհետեւ սառն է։ самое приятное, что могло быть, это камень, потому что он холодный. Այս տղան, որ մի ժամանակ փափուկ բարձի վրա էր իր գլուխը դնում, Парень, который какое-то время, всю свою жизнь клал голову на мягкую подушку, հիմա գլուխը քարի վրա է դրած։ а теперь кладет голову после благословения, да, покладет голову на камень. Երբ որ մեկին մի բանով արխային են գցում, Когда кого-то чем-то обнадеживают, փափուկ բարձ են գլխի տակը դնում։ мягкую подушку под голову кладут. Այսինքն, երբ որ չեն ուզում ինչ-որ бան անել իր համար, То есть, если что-то не хотят делать, խոստումներ են տալիս, дают какие-то обещания, բայց չեն անում։ мягко стелят, но ничего не делают. Ասում են փափուկ բարձը դրեց գլխի տակն ու գնաց։ Подушку положили под голову. Բայց այս տղան Но этот парень, փափուկ բարձ դրեց իր գլխի տակ։ он не положил под свою голову мягкую подушку. Քար դրեց իր գլխի տակ։ Камень положил. Այն ինչ որ ասել եմ, То, что и сказал, անելու եմ։ я сделаю.
Եվ ահա այս գիշերվա դժվարության մեջ И вот в этой ночной трудности, իր հոգև վիճակի մեջ в своих там размышлениях, միայն Դավիթը չէր, որ այս ճանապարհով Հակոբը չէր, որ այս ճանապարհով անցնում էր։ не только Иаков проходил через этот путь. Հետո տեսնում ենք Դավիթին, որ Դավիթը անցնում էր այսպիսի մի դժվարությունով եւ 55-րդ Սաղմոսում Потом мы видим Давида, когда он проходил эти трудности, мы видим в 54-м псалме, 5-րդ խոսքերում, в 8 стихе, ասում է. Վախ ու դող եկավ ինձ վրա։ сердце мое трепещет во мне. Եվ ես ասեցի, օթե թև ունենայի աղավնի պես, որ թրջեի եւ հանգչեի, հաղչեի, հեռանայի, անապատու մնայի։ И я сказал, кто дал бы мне крылья, как у голубя, я улетел бы и успокоился бы. Դավիթը իր դժվարության մեջ Давид в своих трудностях մտածում էր, որ փրկությունը բոլորից փախնելն է, բոլորից գնալն է։ он думал, что спасаться – это значит убежать от всех. Երբեմն մենք էլ ենք մտածում, Иногда мы также думаем, Երանի մի տեղ լիներ, скрыться бы где-нибудь, գնայի, убежать, ոչ մեկի երեսը չտենայի, никого не видеть, ոչ ոքի չտենար, никто, чтобы меня не видел, հանգիստ լինեի, быть спокойным. բայց սա չէ մեր նախասահմանությունը։ Но не это наше предназначение. Երբ որ քրիստոնյայի կյանքում գալիս է այս անցանկալի գիշերվա վախը, Когда в жизни христианина приходит этот нежелательный ночной страх, անպաշտպանություն, незащищенность, միայնակության զգացում, чувство одиночества, ակամայից հիշում ես Սաղմոս 2-ի խոսքերը, невольно вспоминаешь псалмопевца, աղավնու թևեր ունենայի, были бы крылья как у голубя, հերու անապատ փախչեի, улетел бы куда-нибудь в пустыню, հանգիստ գտնեի։ был бы спокоен. Մտածել ենք այսպիսի բաներ, Мы думали о таких вещах, нет? Я да. բայց հնարավոր չէ։ Но это невозможно. Եվ այդ ժամանակ է, որ Աստված գալիս է, Именно тогда Господь посещает. քաջալերանքով եւ հորդորով, Он тебя ободряет и укрепляет. ինչպես Հակոբին, Как Иакова, այնպես էլ մեզ, так и нас. այնպես էլ մեզ։ Так и нас. Մի օր Մարգարեն, երբ որ Սամարիայում էր, Однажды пророк, находившийся в Самарии, ոնց որ մի քիչ նման է, դուք էլ Սամարայում եք, а вы в Самаре, похоже, ասորիների զորքը շրջապատեց քաղաքը։ армия ассирийцев окружила город. Եվ նրանք գիշերով եկան պաշարեցին։ И они ночью пришли и все собрали. Եթե հիշում եք, նրա աշակերտը վախեցած էր։ Помните, его ученик был в страхе. Հիմա մեզ կսպանեն, Сейчас нас убьют. Մարգարեին ասում էր, արի փախնենք։ Давай убежим отсюда. Մեր ինչին է։ Зачем нам это? Արի գնանք։ Это не Մեր наша կյանքը война. փրկենք։ Давай убежим, спасемся. Մարգարեն հանգիստ էր։ Пророк был спокоен. Իր քտիտակ երգում էր, երկրպագում էր, Ну, он у себя под носом что-то там прославлял, пел. բայց աշակերտը խառնված էր իրար։ Но ученик просто мешкался, он думал найти ситуацию, выйти из этой проблемы. Աստծո մարդը, երբ որ տեսավ այս աշակերտը արդեն իր հավասարակշռությունը կորցրել է, Божий человек, когда увидел, что его ученик потерял уже равновесие свое, որովհետև վախը եկել էր, потому что на его посетил страх. նա մտածում էր, որ պաշտպանությունը գնացել է։ Он думал, что все, защиты больше нет. Մարգարեի անունն է մնացել, բայց Աստված չկա, Пророк на месте, но Бога нет. բայց Մարգարեն Но пророк, նայեց երկինք он посмотрел в небеса եւ ասեց. Հայր, բաց նրա աչքերը։ и сказал: Отец, прошу, открой ему глаза.
Եվ աշակերտի հոգու աչքերը բացվեցին։ И открылись духовные глаза ученика. Եվ նա ինչ տեսավ, И что он увидел? տեսավ երկնքի զորքերը, Он увидел небесную армию. հրեշտակները կառքերով, Ангелы на огненных колесницах. ավետարանչության հոգին իջավ իր վրա, И сразу дух Евангелия посетил его. եւ իր հովին սկսեց քարոզել։ И он начал проповедовать своему пастору. Նրանք որ մեզ հետ են, Они же с нами, они с нами, ավելի շատ են, а их больше же, քան թշնամու զորքը։ нежели эта армия. Տեսնում ես, տես ինչ մեծ բանակ ամեր հետ։ Глянь, какая Волки армия с горбатые. нами вообще. Իսկ Մարգարեն դա արդեն տեսել էր։ А пророк это уже видел. Գոհության շնորհակալության երգներ երգում իր։ Он пел, прославлял, благодарил Господа. Երբեմն լինում է, չէ՞։ Որ Иногда же бывает. մենք էլ ենք սկսում քարոզել։ И мы начинаем проповедовать. Առաջի բանը, որ ուզում եմ ասել, հիմնական այն 4 փաստերին, որի մասին ասեցի։ Сейчас мы перейдем к 4 фактам, о которых говорили ранее. Առաջինը, Первый. Տերն ասեց, ահա ես քեզ հետ եմ։ Бог сказал, я с тобой. Աստված առաջարկում է իր ընկերակցությունը։ То есть Бог предлагает свою дружбу. Մատթեոս ավետարան 28-րդ գլխի 20 համարում ասում է. 28 глава Евангелия от Матфея, 20 стихе написано. Նրանց սովորեցնելով, որ ամեն ինչ որ ձեզ պատվիրեցի, պահեն։ Уча их соблюдать все, что я повелел вам. Եվ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջ։ И сея с вами во все дни до скончания века. Սա արդեն Հակոբի հետ կապ չունի։ Это уже не имеет никакой связи с Яковом. Սա արդեն մեր հետ կապ ունի։ Это уже связано с нами. Աստված ասում է. Бог говорит, Մինչև աշխարհի վերջ до конца этого мира ես ձեր հետ եմ։ я с вами. Տեր Հիսուսը առաջարկում է մեզ Иисус предлагает нам անբաժան ընկերություն, нераздельную дружбу, неразделимую дружбу. որովհետև նա ասում է ես քեզ հետ եմ։ Потому что говорит, я с тобой Ամեն օր, каждый день, գիշեր թե ցերեկ, ночью или днем, տաք թե ցուրտ, в холод или в жару. ես քեզ հետ եմ։ Я с тобой. Երբ որ տրամադրությունդ բարձր է, ես քո հետ եմ։ Когда у тебя хорошее настроение, я с тобой. Երբ որ տրամադրություն չունես, Когда у тебя нет настроения, էլի ես քո հետ եմ։ я все равно с тобой. Ես իմ ընկերակցությունն եմ առաջարկել քեզ։ Я предложил свою неразделимую дружбу тебе. Հեսուի գրքում գրված է առաջի գլխի 5 համարում. В книге Иисуса Навина написано 1:5, да. Ոչ մի մարդ չկարողանա քեզ քո կյանքի բոլորերում դեմ կանգնել։ Никто не устоит перед тобою во все дни жизни твоей. Նա չի ասում, որ ոչ մի մարդ դեմ չի կանգնի քեզ։ Он не говорит, что никто не будет противиться тебе. Ասում է չկարողանա կանգնել։ Тут написано не устоит. Կփորձեն, Попробуют, բայց չեն կարողանա։ но не устоят. Ինչպես որ Մովսեսի հետ էի, И как я был с Моисеем, քեզ հետ կլինեմ։ так буду и с тобою. Քեզ չեմ թողնի։ Не отступлю от тебя. Քեզ անտես չեմ անի։ Не оставлю тебя. Նույն առաջարկությամբ, Тем же предложением, ինչպես Մովսեսի, как и Моисею, ինչպես Հեսուի հետ էր, как был с Иисусом Навином, ասում է քեզ հետ կլինեմ։ он говорит, я и с тобой буду. Քեզ չեմ թողնի։ Не оставлю тебя. Քեզ երեսից չեմ ձգի։ Я не отступлю от тебя. Աստված հավատարիմ է իր խոսքին։ Бог верен своему слову. Առաջի մնացորդած 28-րդ գլխի 20 համարում 1 Паралипоменон, 28 глава, 20 стих. Դավիթն ասեց իր որդի Սողոմոնին. Давид говорит со своим сыном Соломоном. Զորացիր, Будь тверд, քաջասիրտ եղիր мужественен եւ կատարիր։ и приступай к делу. Մի վախենար եւ մի զարհուրիր, Не бойся и не ужасайся,
Նշանակում է վախենալու, զարուրելու բաներ կա, Есть такое состояние. Просто бояться, есть состояние ужасаться. որովհետև իմ Աստված, Եհովա Աստվածը քեզ հետ է։ Ибо Господь Бог, Бог мой с тобой. Նա քեզ չի թողնի, Он не отступит от тебя, քեզ չի թողնի։ не оставит тебя. Մինչև Տիրոջ տան ծառայության բոլոր գործերը կատարես։ Доколе не совершишь всего дела, требуемого для дома Господня. Աստված ինձ եւ քեզ որ ընտրել է, Господь, то, что нас с тобой избрал, այն գործի մեջ որ дրել է, в том деле, в котором поставил, նա մեզ չի թողնի։ Он не оставит нас, Երեսից չի ձգի։ Он не отступит от нас. Մինչև որ Доколе մենք այն գործը կատարենք, վերջացնենք։ мы не завершим дело, которое мы делаем. Սա Աստվածային ուրեմն ընկերակցություն է մեր հետ։ Это божественная дружба с нами. Հիսուսն ասում է իմ լուծը ձեր վրա վերցրեք։ Иисус говорит: возьмите иго мое на себя. Այդ նշանակում է, որ մի ծայրը Հիսուսի ուսերինն է, Это значит, что одна часть этого бремени на Иисусе, երկրորդ մասը առաջարկում է ինձ եւ քեզ։ вторую часть предлагает нам с тобой. Նա որ ասում է իմ լուծը ձեր վրա վերցրեք, նա չի գցում մեր վրա ու գնա։ Он, когда говорит: возьми иго мое, это не означает, что он бросит на тебя свое иго, а он пойдет. Նա առաջարկում է իր ընկերակցությունը, գործակցությունը։ Он предлагает вместе идти и в дружбе. Он предлагает свою дружбу. Երկրորդ փաստը, Второй факт. պիտի պահեմ Я сохраню. Աստվածային պահպանություն։ Защита Божья. Տանից հեռու ես, Ты далеко от дома. տանից գնացել ես։ Уехал куда-то. Սեզան շատերը շատ լավ կհասկանան, որովհետև տանից վաղուց արդեն դուրս են։ Многие из вас хорошо поймут, потому что уже давно не дома. Ձեր հայրական տները դուք թողել եք Вы оставили дом отца, եւ այսօր այստեղ եք։ и сегодня вы здесь. Բայց սա որ ուզում եմ ասեմ հետեւյալն է, որ Աստված ասում է քեզ պիտի պահեմ։ Но сегодня Господь говорит: я сохраню тебя. Որտեղ էլ որ լինես, Где бы ты ни был, անապատում, в пустыне, քերուտանը, в доме дяди своего, միևնույն է։ все Տերն равно. ասում է ես քեզ կպահեմ։ Господь говорит: я защищу тебя. Հովանես ավետարան Евангелие от Иоанна 10:28-29 10, 28 и 29 стихи. Եվ ես հավիտենական կյանք եմ տալիս նրանց, եւ նրանք հավիտյան չեն կորչի, եւ ոչ ոք չի հափշտակի նրանց իմ ձեռքից։ И я даю им жизнь вечную, и не погибнут вовеки, и никто не похитит их из руки моей. Իմ հայրը, որ նրանց տվեց ինձ, Отец мой, который дал мне их, ամենից մեծ է, больше всех. եւ ոչ ոք չի կարող И никто не сможет իմ հոր ձեռքից հափշտակել։ похитить их из руки отца моего. Դու ապահով ձեռքերում ես։ Ты в надежных руках. Դու ապահով ձեռքերում Ты ես։ в надежных руках. Հովանես 17-րդ գլխում Евангелие от Иоанна в 17 стихе, в 17 главе, ուրեմն 11-րդ խոսքից նշվում է Տեր Հիսուսի աղոթքը, որ նա աղոթում էր հորը։ с 11 стиха сразу же написана молитва Иисуса, которую он молился Отцу своему. Նա աղոթում էր մեր համար։ Он молился за нас. Եվ այսպես էր ասում. И он так говорил: Ես այլևս աշխարհում չեմ, я уже не в мире, իսկ նրանք աշխարհում են։ но они в мире. Եվ քեզ մոտ եմ գալիս։ Я к тебе иду, Ով Սուրբ Հայր, Отче Святый, պահիր նրանց քո անունով, соблюди их во имя Твое, որոնց տվիր ինձ, тех, которых Ты мне дал, որ մեկ լինեն ինչպես մենք։ чтобы они были едино, как и мы. Երբ որ ես աշխարհում նրանց հետ էի, Когда я был в мире с ними, ես էի պահում նրանց я соблюдал их во имя Твое. քո անունով։ Նրանց որ տվիր ինձ, պահեցի,
Тех, которых ты дал мне, я сохранил. Ոչ մեկ չկորավ։ И никто из них не погиб. Աստված ոչ մեկի չի կորցնում։ Господь никого не Նա потеряет. պահում է ամենքից։ Он защищает каждого. Ասում է ես նրանց ընտրեցի այս աշխարից, Он говорит, я избрал их из этого мира, բայց նրանք այս աշխարից չեն։ но они не из мира этого. Նրանց պահիր այս աշխարի մեջ։ Сохрани их в этом мире. Մենք մեր դժվարությունների ժամանակ, երբ որ գալիս է այս գիշերվա պահերը, գալիս է ցուրտ ժամանակը, երբ որ գալիս է հաճախակի ասում ենք Աստված հոգիս վերցրու պրծնեմ։ Когда в нашей жизни приходит вот эта вот ночь, вот эти трудности, вот эти ситуации в нашей жизни, мы говорим, Господи, забери душу мою, я устал. Բայց Աստված չի լսում այս խոսքերը, Но Господь не слышит эти слова, որովհետև Հիսուսը հակառակ բան է ասել։ потому что Иисус сказал наоборот. Նրանց աշխարից չվերցնես, Не забирай их из мира сего. նրանց պահի աշխարի մեջ։ Сохрани их в мире. Դժվարությունները կգան, Придут трудности, դժվարություններից չենք փախնում, мы не убегаем от них. Աստված տալիս է համապատասխան զորություն, Бог дает соответствующую силу, եւ մենք ճեղքում ենք այդ и դժվարությունները։ мы прорываемся через эти трудности. Նավերը մեծ ալիքներից չեն վախենում, Корабли не боятся больших волн, նրանք ճեղքում են, они прорывают эти որովհետև волны, նպատակ ունեն, потому что есть цель. նավահանգիստ պետք է հասնեն։ Они должны доплыть до порта. Կապ չունի ալիքի չափը, մեծությունը, Неважно там, какая волна, большая, маленькая. նրանք նախատեսված են հենց դրա համար, Они рассчитаны именно на որ это, ճեղքելով անցնեն։ чтобы, прорываясь через волны, проплыли до конца. Ուզում եմ քեզ մի բան ասել, Хочу тебе кое-что сказать. չվախենաս, Не бойся, մի վախեցի։ не бойся. Սաղմոս 91-ում ասում է առաջի խոսքում. В 90-м псалме написано: Բարձրալի ծածկոցի տակ բնակվողը живущий под кровом Всевышнего, ամենակարողի շուքի տակ է под հանգստանում։ сенью всемогущего кроется, покоится. Բարձրալի ծածկոցի տակ բնակվողը Живущий под кровом всемогущего, ամենակարողի շուքի տակ հանգստանում է։ он отдыхает под сенью, то есть под покровом всемогущего. Մարդկային հոգու տշնամին Враг души человеческой, նա ամեն բան գործադրում է, он использует всякую возможность, որ Աստծո զավակին чтобы բարձրալի ծածկոցի տակից հեռացնի։ Дитя Божье убрать от покрова всемогущего. Բայց Եսայա մարգարեն ասում է Но пророк Исаия говорит, 54:17 54 глава, 17 стих. Բոլոր քեզ դեմ շինած գործիք պիտի չհաջողվի։ Ни одно орудие, сделанное против тебя, не будет успешно. Ամեն։ Аллилуйя. Հալելույա, փառք Աստծո։ Տշնամու ոչ մի գործիք քո դեմ չի աշխատի։ Ни одно орудие врага против тебя не будет работать. Մենք ամեն մեկս ունենք մեր կյանքի վկայությունները։ Каждый из нас имеет свидетельство своей жизни. Մենք էլ Հակոբի նման ճանապարհ ենք դուրս եկել։ Мы тоже, как Иаков, вышли в дорогу, в путь. Եվ այս խոստումները մեզ համար ունենք։ Ահա ես քեզ հետ եմ։ И вот у нас есть эти обетования: «Се я с тобой, Քեզ պիտի պահեմ։ и я сохраню тебя». Եթե փորձենք ցանկացած մեկին առաջարկել պատմի իր պատմությունը, Если мы каждого из вас попросим, чтобы рассказал свою историю, ինքը այս 4 փաստերը առաջ կբերի։ он сразу приведет вот эти 4 факта. Ես մի փոքր ինձանից խոսեմ։ Я немножечко поговорю о себе. Ես երբ որ դարձի եկա Когда я покаялся, 1987 թվականին, это 1987 год, ես աշխատում էի սնունդ կոմբինատում, я работал в комбинате питания. ես կոմսոմոլի քարտուղարն էի։ Я был секретарем комсомола. Որոշները կհասկանան, այդ ժամանակ այդ ինչ էր։ Некоторые поймут в то время, что это значило. Որպես կոմսոմոլ ես ապաշխարեցի։
Как комсомол я покаялся. Իմ հոգևոր ուսուցիչը իմ մաման էր։ Мой духовный наставник была моя мама. Ես տուն եկա, Я пришел домой. իմ հետ բերել էի ամբողջ կոմերիտականների տոմսերը, որպեսի կնիքեի, փեչատեի։ Я когда пришел домой, я принес там с собой все комсомольские билеты, которые у меня были. Я там должен был поставить печати. Պարտիական տոմս ունեցողը, Человек, имеющий партийный билет, եթե մարդ գցեր մեքենայի տակ մահանար, если бы он сбил бы человека, да, и этот человек умер бы, այդ մարդուն չէին դատում, կուսակցությունից հեռացնում էին։ этого человека не судили, его просто отстраняли, да, от партии. Այդ կուսակցական լինել այդքան զորավոր էր։ Быть партийным вот настолько вот было, имело, да, силу. Ամբողջ կոմբինատի կոմերիտականների տոմսերը իմ ձեռքում էր։ Все комсомольские билеты были у меня в руках. Եվ տանը նստած, Я сижу дома, փեչատում եմ այդ տոմսերը, печатаю эти, անդամավճարները վերցնելուց билеты. հետո փեչատում էինք այդ տոմսերը։ забираю взносы, печатаю эти билеты. Ու հանկարծ մաման եկավ, տեսավ, դե այդ տոմսերի վրա Լենինի գլուխը կար։ На этих билетах была голова Ленина, бюст. Նայեց ասեց, թղաճան ասեց, էսի սատանա է։ Мама посмотрела и сказала: сынок, это сатана. Ես էլ մտածեցի, եթե սատանա է, ես ուրեմն այս բոլոր աշխատողներին սատանայի իշխանությունից կազատեմ։ Я такой сижу и думаю, если это сатана, значит я всех этих работников избавлю уволю, скажем так, от предводительства этого сатаны. Բոլորի տոմսերը ու տոմսերի քարտերը փեճատի հետ վառեցի։ Я взял эти билеты и карточки, все сжег. Ես չգիտեի ինչ կլինի, ինչ կսպասվի ինձ։ Я не знал, что меня ожидает после этого. Եթե մեկը իր տոմսը կորցներ, если кто-то потерял бы свой билет, նրան դատ էր հասնում։ его судили. Իսկ ես բոլորը այրեցի։ А я все сжег. Այդպես ես սկսեցի իմ հավատքի քայլը։ Таким образом я начал делать первые шаги веры. Լավ էր, ինչ չդատեցին։ Меня не осудили, слава Богу. Հեղաշրջում եղավ։ Был переворот. Կոմունիզմ քանդվեց, коммунизм был разрушен. բայց սրանով չպրծա։ Но этим я как бы не завершил все это. Իմ բարեկամները, мои родственники, երևելի մարդիկ ազգի մեջ, они влиятельные люди, որոնք հեղինակություն էին, իրանց խոսքը ուժ ուներ, которые имели авторитет, их слово имело силу. Ինձ կանչեցին, меня позвали եւ ասեցին, и сказали: երիտասարդ տղա ես, շատ խելացի տղա ես, ты молодой и умный парень. Ինչ գործ ունես հավատքի հետ? Что ты забыл в этой вере? Ինչ գործ ունես Քրիստոսի հետ? Что у тебя за дела со Христом? Սկսեցին ինձ տարբեր բաներ խոստանալ, начали мне разные вещи обещать, որ ես հրաժարվեմ Հիսուսից, чтобы я отказался от Иисуса. Նրանք ինձ ասում են, մենք սպասում ենք, որ դու քո ընտանիքին հետ կքաշես հավատքից. Они говорили, что мы вообще ожидали такого, что ты свою семью оттянешь от этой веры. Մեր ընտանիքը բոլորը հավատքի մեջ էին, ապաշխարած էին. Наша семья вся была верующая. Եվ Աստված վերջում ինձ ողորմություն արեց. И в итоге Господь меня тоже помиловал. Նրանց սպասումը, որ իմ միջոցով մեր ընտանիքը հետ կկանգնի հավատքից. Мои родня думали, что через меня я все-таки смогу повлиять на мою семью, чтобы они отошли от веры. Բայց հակառակն ստացվեց. Но случилось противоположное. Ես էլ ապաշխարեցի. И я покаялся. Նրանք ամեն ինչ արեցին. Они сделали все, որ ես հրաժարվեմ. чтобы я отказался. Ես ասեցի ոչ.
Я сказал, нет, ես ընտրել եմ, я избрал, ես կպահեմ։ и я буду держать это. Պայման դրեցին իմ առաջ։ Они поставили условия передо мной. Եթե դու շարունակես հավատքի ճանապարհը, Если ты будешь продолжать этот путь, դու մեր բարեկամը չես։ ты больше не родственник нам. Մենք քո վրա խաչ ենք հաշում։ Мы просто вот крест поставили на тебя. Ընտրիր հենց հիմա։ Выбирай прямо сейчас. Մենք եւ Հիսուս։ Мы или Иисус? Բնականաբար ես այլ ընտրանք չունեի։ Естественно, у меня другого выбора не было. Ես ասեցի Հիսուս։ Я сказал, Иисус. Զայրացան, Разозлились, ինձ ասեցին գնա այստեղից։ прогнали меня. 3 տարի 3 года. իմ բոլոր հարազատները Все мои родственники ինձ չէին բարևում։ не здоровались со мной. Հարցանիքի չէին կանչում, Не приглашали на свадьбы. ծնունդի չէին հրավիրում։ Не приглашали на дни рождения. Բոլորը հրաժարվել էին մեզանից։ Все отказались от нас. Մեր ընտանիքից բոլորը երես էին թեքել։ От нашей семьи отвернулись все. Բայց կար մեկը, Но был один, որ երբեք երես չթեքեց։ который никогда не отворачивался. Այդ գիշերների ժամանակ В эту ночь, эти ночи, նա մեր հետ էր։ он был с нами. Նա մեզ չթողեց։ Он не оставил нас. Առանց քույրերի ու եղբայրներև չթողեց։ Без братьев и сестер тоже не оставил. Ավելի լավ, Еще лучше, ավելի հավատարիմ еще вернее, քույրեր ու եղբայրներ տվեց։ братья и сестры. Господь нам Ավելի подарил. լավ ազգականներ տվեց, Намного лучших родственников нам дал, որ նրա ազգից ու ցեղից նեին։ которые были от его Аллилуйя. крови и от племени его. Հալելույա։ Բայց այդ 3 տարիների ընթացքում նրանց ընտանիքներում ինչ որ բաներ էր կատարվում։ Но на протяжении этих 3 лет в их семьях происходило что-то. 3 տարի հետո նրանք ինձ ընդունեցին։ По истечении 3 лет они приняли меня. Երբ որ առիթ էր լինում խնջիկների, И когда были какие-то там застолья, նրանք ասում էին. они говорили, Այս մեկ բաժակը խմենք մեր հովվի կենացը։ этот стакан мы поднимаем за нашего пастора. Իրանցի չաթերը դարձի եկան, ապաշխարեցին։ Многие из них покаялись. Իրանց ընտանիքներում բաներ էր կատարվում։ В их семьях происходило многое. Եվ նրանք արդեն իրանց հպարտությունը եւ ամոթը մի կողմ դրած И они уже отложили в сторону свою гордыню и стыд. ինձ խնդրում էին, որ իրանց տները գնամ եւ իրանց երեխեքի համար աղոտ կանեմ, որովհետեւ հոգեգան խնդիրներ էին առաջացել։ Просили меня, чтобы я заходил в их семьи, молился за их детей, потому что у этих детей какие-то психические расстройства появились. Ասում են, որ սա մի բան է, որ միայն դու կարաս օգնես։ Они говорили, что это что-то, с чем можешь помочь только ты. Եվ ես հասկանում էի, Я понимал, որ Աստված կարող է այդ հարցերին լուծում տալ։ что Бог может решить эти вопросы. Իմ մեծ հորեղբայրը, որ շատ էր նեղացնում ու հալածում, Мой старший дядя, который очень сильно гнал и обижал нас, մի օր առավոտ շուտ մեր տան դուռը բացեց։ однажды рано утром открыл дверь нашего дома. Արցունքն աչքերին ծունգի եկավ դռան մոտ, Со слезами на глазах он встал прямо у двери на коленях. ու ծունգի վրա ծունգերով եկավ դեպի И на կենտրոն։ коленях прополз. Ես որ իրան տեսա, ես վազելով գնացի, որ բարձրացնեմ թույլ չտամ։ Я когда его увидел, я побежал, чтобы поднять его. Ինքը լացում էր ու խնդրում էր, ասում էր թող, ես եկել եմ ներողություն խնդրեմ։ Он плакал и просил, оставь, я хочу попросить прощения. Ասում էր դու չես պատկերացնում, թե արդեն քանի գիշեր է Он говорит, ты не представляешь, уже сколько ночей ինձ չար ուժերը տանում են դժոխքային տեղեր ու ծեծում են։ демоны ведут меня в какие-то адские места и избивают меня. Եվ թևերի վրա ցույց էր տալիս կապտուկներ։ И он показывал синяки на руках. Ասում էր ներեք ինձ։ Он говорил, простите. Բնականաբար մենք էլ լացով ծունգի եկած իր հետ աղոթում ենք։ Естественно, мы тоже плакали, вставали на колени, молились.
Տերն ասում է, Бог говорит, ես քեզ հետ եմ, я с тобой, քեզ պիտի պահեմ, сохраню тебя. ես քեզ պիտի պահեմ։ Ոչ մի շինած գործիք քո դեմ չի աշխատի։ Никакое орудие против тебя не будет работать. Եվ քեզ պիտի դարձնեմ։ И я обращу тебя. Նրանցից ումից գնացել էի, Те, от которых я отошел, Աստված է դարձրեց նրանց։ Бог вернул к ним. Աստված անցկացնում է ինչ որ ճանապարհով։ Бог через какой-то путь нас проводит. Երբ որ Աստված ասում է քեզ պիտի դարձնեմ, նա առաջարկում է իր առաջնորդությունը։ Когда Господь говорит, что я обращу тебя, Он предлагает свое предводительство тебе. Տերը որոշել է քեզ եւ քո սերունդը օրհնել։ Господь решил тебя и твое потомство благословить. Նա գիտի Он քեզ знает, որտեղ եւ ինչպես առաջնորդել։ знает, как тебя вести и где тебя вести. Երանի այն մարդուն, Блажен человек, որ կընտրի առաջնորդությունը։ который выберет это предводительство. Սաղմոս 103-ի 7-ում Псалом 102 в 7 стихе. գրված է. նա իմաց արեց իր ճանապարհները Մովսեսին, Իսրայելի որդկանց իր գործերը։ Он показал пути свои Моисею, сынам Израилевым дела свои. Ճանապարհները Մովսեսին ցույց տվեց։ Пути свои показал Моисею. Իսկ Իսրայելը ընդհանրեն գործերն էր տեսնում։ А Израиль видел только лишь дела. Ընտրությունը մեր նա։ Выбор наш. Հրապուրվեն գործերով, Соблазниться делами թե ընդունենք առաջնորդությունը եւ ճանաչենք ճանապարհները։ или принять все-таки его предводительство и познать его пути. Մովսեսը ընդունեց առաջնորդությունը, դրա համար գիտեր ճանապարհները։ Моисей принял его предводительство, поэтому и знал пути Господни. Իսկ Իսրայելը, քանի որ ճանապարհները չգիտեր, А Израиль, так как не знал эти пути, Մովսեսի կողքին ապրում էին տրտունջով։ они жили рядом с Моисеем в ропоте. Կան մարդիկ, որ շատ ճուճուտ տրտնջում են։ Есть люди, которые часто ропщут. Խնդիր կա, Есть проблема. ճանապարհի ճանաչողություն, Познание путей, առաջնորդություն, предводительство. սրանք բաց է թողել։ Значит, мы это упустили. Երբ մենք էլ խոնարհությամբ ընդունենք առաջնորդությունը, Когда мы в смирении принимаем предводительство Божье, Աստված մեզ կառաջնորդի Господь будет вести нас իր նախասահմանած վայրը։ в предопределенное место. Բոլորդ քաչ գիտեք 23-րդ Սաղմոսը, Вы все прекрасно знаете 22-й Псалом. Տերն իմ հույսս է։ Господь, пастор мой. Նա կանաչ տեղերում հանգստացնում է ինձ եւ հանդարտ ջրերի մոտ տանում է Он ինձ։ водит меня к злачным пажитям и ведет меня к потокам вод. Հանդարտ ջրերի մոտ է տանում ես։ К тихим водам ведет. Իմ անձին հանգիստ է տալիս։ Он покоит душу мою, Ինձ առաջնորդում է արդարության շավիղներում направляет меня на стези правды. եւ ես ամեն անում է իր անունի համար։ И все это Он делает ради имени Своего. Իր անունի համար։ Имени Своего. Քեզ առաջնորդողը Տերն է։ Твой предводитель – это Господь. Եվ ահա մենք տեսնում ենք, որ Հակոբը գնում էր եւ Աստված Հակոբի հետ էր։ И вот мы видим, что Иаков шел, и Господь с Иаковом. Եսավի մասին ոչինչ գրված չի, Про Исава ничего не написано, բայց Հակոբի մասին գրված է։ но про Иакова написано. Այն 21 տարիներին, որ աշխատում էր Քերուտանը, Эти 21 год, который он работал у дяди своего. սիրեց այն մի աղջկան, Полюбил одну девочку, տվեցին մյուսին, дали другую. տեսան, որ լավ տղա է, Увидели, что хороший парень. մտածեցին, որ բոլոր աղջիկներին տան իրան, Подумали, что давай всех дочерей ему дадим. բոնուսով։ Бонусом. Հակոբի պատմության մեջ տեսնում ենք, որ Աստված Հակոբի հետ է, ինչպես գրված է։ И в истории Иакова мы видим, что Господь был с Иаковом, как и написано. Քերին խափում էր նրան, Дядя его обманывал. հարց, ուրի Աստված։
Вопрос, а где Бог? Քեզ հետ եմ Հակոբ։ С тобой, Иаков. Ահա։ Աստված տեսնում էր սերունդները, Бог видел поколения эти, потомство. իսկ Հակոբը տեսնում էր իրավիճակը։ А Иаков видел ситуацию. Պետք էր համբերություն Нужно было терпение եւ քայլել Աստծո հետ։ и двигаться с Господом. Եվս 7 տարի, եվս 7 տարի։ 7 лет. 7 лет. Еще 7 лет. Մեզանից քանիսը կմտածեինք, որ չէ, երևի մտքիս արգասիկ էր, որ Աստված իմ հետ է։ Сколько бы из нас подумали, что, ну, наверное, это мои мысли были, мое желание, Որովհետեւ что Господь со мной. Աստծո խոստումներն ու կյանքս իրար չի համապատասխանում։ Потому что Божье обетование и моя жизнь вообще не соответствуют. Բայց համբերել էր պետք։ Но нужно было терпеть. Համբերություն էր պետք։ Нужно было терпение. Ինչու։ Почему? Ինչու։ Почему? Որպեսի հասկանային Աստծո նախասահմանությունը եւ վերջնական արդյունքով հասներ այն նպատակին, որ Աստված առաջարկել էր Հակոբին։ Чтобы он понял Божие предопределение и в конце концов достиг до конечного обетования. Աստված ասում է, քեզ պիտի չթողեմ։ Бог говорит, не оставлю тебя. Մենք ասում ենք արդեն ավարտին։ Мы уже завершаем. Քեզ պիտի չթողնեմ։ Не оставлю тебя. Քեզ պիտի չթողնեմ։ Не оставлю. Քեզ հետ եմ։ С тобой я. Քեզ պիտի պահեմ։ Я буду сохранять тебя, Քեզ պիտի դարձնեմ։ защищать тебя и обращать тебя, возвращать тебя. Սա խոսում է, որ ես ու դու մենակ չենք։ Это говорит о том, что мы не одни. Ծննդոց 28:15 ամառը։ Քեզ պիտի պահեմ։ Я сохраню тебя. Նշանակում է, որ քո կյանքի, քո վրա, քո ծառայության վրա, քո ընտանիքի վրա կլինեն հարցակումները, կլինեն։ Անսապելի է։ Это означает, что на твоей жизни, на твоем служении, на твоей семье, на всех твоих путях будут нападения. Տերն ասում է, քեզ պիտի պահեմ։ Но Господь говорит, я сохраню тебя. Եվ քեզ պիտի դարձնեմ И я возвращу тебя քո օրհնություններին, к твоим благословениям. այն ինչ որ խոստացել եմ, То, что я обещал, обетовал, քո ծառայություններին, твоим служением, քո հաջողություններին, твоему успеху. բայց ճանապարհ կա, որ պետք է անցնես։ Но есть путь, который ты просто должен пройти. Ես քեզ հետ եմ, Я с тобой. ես քեզ չեմ թողնի։ Не оставлю тебя. Քեզ պիտի չթողնեմ։ Не оставлю тебя. Աստված բոլոր ժամանակներում եւ իրավիճակներում հավատարիմ է։ Господь во всех ситуациях и во всех случаях, Он всегда верен. Ես արդեն ցույց տվեցի ձեզ Աստծո մարդկանց կյանքերից, տարբեր մեր կյանքի վկայություններից ցույց տալով Աստծո հավատարմությունը, որ Աստված չի թողնում։ Я уже показал вам из жизни героев Библии, из моей жизни. Каждый из вас может посвидетельствовать, что Господь никогда не оставит нас. Այսօր մեր օրերում էլ Աստված նույնն է։ Сегодня, в эти дни, Господь тот же. Եբրայեցիների 13-րդ գլխի 8-րդ խոսքում գրված է. 13 главе, 8 стихе послания евреям написано. Հիսուսն ասում է, ես նույնն եմ։ Иисус говорит, я тот же. Երեք, Вчера, այսօր сегодня եւ հավիտյան։ и вовеки. Հիսուս անփոփոխ Աստված է։ Иисус неизменяемый Бог. Աբրահամի Աստվածը, Бог Авраама, Իսահակի Աստվածը, Бог Исаака, Հակոբի Աստվածը, Бог Иакова, քո Աստվածը твой Бог, նույնն է, тот же. նույնն է։ Тот же. Երկրորդ օրինաց 31-րդ գլխի 6-7 համարներում Второзаконие, 31 глава, 6-7 стихи. այսպես է ասում ես Աստծո խոսքը. Так говорит Слово Божье. Ուժովացեք եւ քաջ եղեք։ Будьте тверды и мужественны. Մի վախենակ Не бойтесь. եւ նրանց երեսից մի զարուրեք։
и не страшитесь их, որովհետև քո Եհովա Աստվածը ибо Господь Бог твой ինքն է քեզ հետ գնում, сам пойдет с тобою նա քեզ չի թողի, и не отступит от тебя, քեզ չի ձգի։ и не оставит тебя. Եվ Մովսեսը Հեսուին կանչեց И Моисей призвал Иисуса Навина եւ ասեց նրան. и сказал ему ամբողջ Իսրայելի առաջ перед всем Израилем: ուժովացիր եւ քաջ եղիր, будь тверд и мужествен, որովհետև դու այս ժողովրդին տանելու ես այն երկիրը, ибо ты войдешь с народом сим в землю, որ Եհովան նրանց հայրերին երթում արեց, которую Господь клялся отцам его дать ему. որ նրանց տա, Дать ему, да. եւ դու նրանց ժառանգություն ես տալու, И ты разделишь ее на уделы ему. То есть дашь наследство. եւ քո առաջից գնացողը И тот, кто пойдет пред тобою, նույն ինքը Աստվածն է, сам будет с тобой. նա քեզ հետ է լինելու, Он не отступит от тебя նա քեզ չի թողի, и не оставит тебя. քեզ չի ձգի, Да, и не оставит тебя. մի վախենար, Մի եւ բոյսե։ զարուրիր, И не ужасайся. հալելույա։ Аллилуйя. Այսօր ես էլ եմ ուզում ասել քեզ, Сегодня я тоже хочу сказать тебе: ուժովացիր, укрепляйся, քաջ եղիր, будь мужествен մի վախեցիր, и не бойся. որովհետև Պողոս առաքյալը հաստատում է այս խոսքերը Потому что апостол Павел утверждает эти слова եւ ասում է. и говорит: Հաստատ համոզված եմ սրան, я уверен թե նա ով ցեզանում սկսեց այս բարի գործը, в том, что тот, кто в вас начал это благое деяние, մինչև վերջ ավարտին է до հասցնելու, конца доведет. անկախ իրավիճակներից, Вне зависимости от ситуации, անկախ փոթորիկներից, вне зависимости от бурь, քամիներից, вне зависимости от ветров, գիշերներից, ночей. նա սկսել է, Он начал, նա կավարտի он закончит. քեզ հետ С тобой, քո միջոցով, через тебя. այսպեսին է մեր Աստված, Таков наш Бог. նա մեր բարեկամն է, Он наш близкий, նա մեր պահապանն է, он наш защитник, նա մեր առաջնորդն է, он наш предводитель մեր նկատմամբ հավատարիմ է, и верен по отношению к нам. ամեն, Аминь. ամեն, հալելույա, կուզենամ աղոտ կանենք, Хочу, чтобы мы помолились. ինչպես լսեցիք, որ քանի երկիրը կա, գիշերն ու ցերեկը կա, Как уже слышали, доколе есть земля, есть день и есть ночь. դժվարությունը Трудность եւ օրհնությունը կա, и благословение есть. խաղաղություն, անխաղաղություն, այսինքն սրանք զուգահեռներ են, որ գնում են, Мир или не мир – это параллели, которые идут. պահ կա, որ քեզ հասկանում են, Есть момент, когда тебя понимают. պահ էլ կա, որ քեզ չեն հասկանում, Есть момент, когда тебя не понимают. այս երկուս իրար կողքի է դրած, Эти два поставлены рядом друг с другом всегда, параллельно идут. որ լավ ժամանակների համար գոհանանք ու փառք տանք Աստծուն, Чтобы в хорошие времена мы благодарили и славили Господа. վատ ժամանակներում էլ նրա երեսը փնտրենք, В плохие же времена мы искали лица Его, հավատալով, որ այդ դժվարության մեջ էլ ինքը մեր հետ է, веруя, что в этих трудностях Он также с нами. դժվարությունները չեն հեռանա, Трудности не отступят, բայց մենք կանցնենք դրա միջով, но мы пройдем через них. որտեղ կերև Աստծո փառքը, И там будет видна слава Божья, որտեղ կերև Աստծո զորությունը, там будет видна сила Его. Աստված 3 տղաներին, Միսակին, Սեդրակին եւ Աբեդնագովին Господь Месаха, Сидраха и Авдинага, կրակից չազատեց, Он не освободил их от огня, բայց ինքը նրանց հետ կրակի մեջ էր, но Он с ними был в этом огне. կրակը զորություն չունեցավ նրանց այրելու, Огонь не имел никакой силы сжечь их. անգամ նրանց հանդերձը չվարվեց, Даже их одежда не сгорела, որովհետեւ Աստված նրանց հետ էր, потому что Бог был с ними. երբ որ կրակների մեջ կլինեք, Когда будете в огне, մի վախեցեք,
Не бойтесь. Ոցը չի այրի ձեզ։ Огонь не коснется вас. Կրակը կարող է ամենքին, ամենտեղ, ամեն բան այրել, Огонь может сжечь все и всех, բայց նա իրավունք չունի քեզ վառել, но он не имеет над тобой власти. որովհետև նա իշխանություն չունի քեզ վրա։ Он не сожжет тебя. Աստված քո հետ է, Господь с тобой. Տերը քո հետ է։ Господь с тобой. Եկեք կանչենք նրա անունը։ Давайте призовем его имя.